Նաիրի բժշկական կենտրոնի նորագույն եւ ժամանակակից սարքավորումներով համալրված գաստրոէնտերոլոգիայի եւ էնդոսկոպիայի մասնագիտացված կենտրոնում ամսական իրականացվում է մոտ 600 հետազոտություն։ Բոլորը կատարվում են ներերակային անզգայացմամբ՝ պացիենտների համար առավելագույն կոմֆորտ ապահովելու նպատակով։ Արթնանալուց հետո նրանք որոշ ժամանակ անցկացնում են հարմարավետ հետհետազոտական սենյակում, այնուհետև նրանց ուղեկցում են բուժող բժշկի մոտ։ Հոսպիտալացում չի պահանջվում։ Կենտրոնում կատարում ենք գաստրոսկոպիա, կոլոնոսկոպիա, դուոդենոսկոպիա, էնդոսկոպիկ եղանակով հեռացնում ենք ստամոքսահերքային տրակտի գրեթե բոլոր բարորակ գոյացությունները, կատարում ենք երակրափուղի վարիկոզ լայնացած երակների լիգավորում, մարսողական տրակտի ստենտավորում, կատարում ենք RХПГ, լեղածորանից քարերի հեռացում, լեղածորանի ստենտավորում, ինչպես նաև կատարում ենք ներստամոքսային բալոնի տեղադրում, արյունահոսությունների դադարեցում, օտար մարմինների հեռացում և այլ տարբեր ծավալի էնդոսկոպիկ միջամտություններ։ Հետազոտությունների այս ծավալը և բարձր որակն ապահովվում են Pentax ֆիրմայի երկու ժամանակակից էնդոսկոպիկ համակարգերի շնորհիվ։ RB ընկերության վիրաբուժական երկու բլոկներն ապահովում են ամենաբարդ էնդոսկոպիկ վիրահատությունների իրականացումը։ Բոլոր հետազոտություններն անցկացվում են ածխաթթու գազի կիրառմամբ, ինչն էլ ավելի է բարձրացնում պացիենտի անվտանգությունը, ինչպես նաև նվազեցնում է դիսկոմֆորտը։ Էնդոսկոպիկ համակարգերը միմյանց հետ մրցում են իրենց պատկերի որակով։ 8020 պրոցեսորը մեզ թույլ է տալիս ստանալ պատկերի բավականին բարձր որակ, 4K ռեժիմով մենք կատարում ենք հետազոտությունները։ Էնդոսկոպերը ունեն zoom ֆունկցիայի հնարավորություն, որը մեր էնդոսկոպը պրակտիկորեն դարձնում է միկրոսկոպ, և մենք կարողանում ենք հետազոտության ժամանակ մոտ 128 անգամ օպտիկական խոշորացում կատարել, ինչը թույլ է տալիս բավականին վաղ փուլում հայտնաբերել բոլոր հնարավոր նոր սկսվող նորագոյացությունները, ինչպես ստամոքսում, այնպես էլ աղիքում։ Մեր գլխավոր զենքը պատկերի որակն է և գերժամանակակից zoom էնդոսկոպերը։ Նոր կենտրոնում գործում է նաև գաստրոէնտերոլոգիական ծառայություն։ Իրականացվում են մանրէաբանական հետազոտություններ, ինչպես նաև սննդային տարբեր նյութերի հանդեպ անտանելիության որոշման հետազոտություններ ժամանակակից եղանակով։ Մեր բաժանմունքը նաև հագեցած է հելիկոբակտեր շնչական տեստով, որը աշխատում է C13 իզոտոպով, որը գերժամանակակից, գերզգայուն, գերճշգրիտ հետազոտության մեթոդ է։ Ունենք նաև SIBO շնչական տեստ, լակտոզային անտանելիության շնչական տեստ և ամեն ինչը գերժամանակակից և ճշգրիտ։ Մասնագետը հիշեցնում է, էնդոսկոպիկ հետազոտություններն ունեն ոչ միայն բուժիչ, այլև կանխարգելիչ նշանակություն։ Հատկապես կոլոնոսկոպիան համարվում է հաստ աղուքաղցկեղի սկրինինգային մեթոդ, որը հնարավորություն է տալիս ոչ միայն վաղ հայտնաբերել հիվանդությունը, այլև լիովին կանխարգելել այն։ 45 տարեկանից բարձր բոլոր անձանց, անկախ գանգատների առկայությունից, խորհուրդ է տրվում պարտադիր անցնել այս հետազոտությունը։